տիկին Ջուլհակյան, երբ դուք խոսում էիք եւ որևէ դեպք էիք ուզում, որ մատնանշենք, իմ կողքին նստած պարոն Ասլանյանը ասաց, որ ինքը որպես նման դեպք կգա եւ այդ ամբիոնին կկանգնի, սա իգիտություն։ Հիմա մի ռեպլիկ էլ անեմ ձեր դիտարկմանը, թե որևէ միջազգային կազմակերպությունից չկա որևէ հարցադրում։ 26 թվականին ՄԱԿ-ի մարդու իրավունքների 6 անկախ փորձագետները Հայաստանի իշխանություններին մի շարք հարցադրումներ են հղել սրբազան պայքարի մասնակիցների դեմ հարուցված քրեական գործերի առնչությամբ։ Սա փաստ է, որը չեք կարող հերքել։ Հիմա իմ հարցը։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի 1900-րդ բանաձևը հստակ ասում է, որ եթե ազատազրկումը քաղաքական շարժառիթներով է, եթե այն անհամաչափ է, եթե խտրական է կամ իրականացվում է ակնհայտ անարդար դատավարության արդյունքում, անձը համարվում է քաղբանտարկյալ։ Վստահ եմ, այս բանաձևին ծանոթ եք։ Շատ լավ։ Հիմա ուղիղ հարցս, ձեր իշխանությունը պատրաստ է արդյոք այս 5 չափանիշները կիրառել Հայաստանում կալանքի տակ գտնվող քաղաքական գործիչների եւ ընդդիմախոսների նկատմամբ։ Եթե պատրաստ չեք, խնդրում եմ նշել, թե այս չափանիշներից որոնք եք դուք մերժում, որոնց հետ համաձայն չեք եւ ինչու։ Շնորհակալ եմ։ Չափանիշներից եւ որևէ մեկը չենք մերժում եւ չենք պատրաստվում մերժել։ Քանի որ խոսք գնաց բանաձևի մասին եւ տիկին Մաթևոսյանի հարցին կարծես ի պատասխան չհասցրեցի ձեզ պատմել նախապատմությունը այս բանաձևի ընդունման։ Այս բանաձևի ընդունման նախապատմություն սկսվել է 2001 թվականին դեռևս, երբ Հայաստանը եւ Ադրբեջանը պատրաստվում էին անդամակցել Եվրոպայի խորհրդին։ Եւ արձանագրվել էր Եվրոպայի խորհրդի կողմից, որ Հայաստանում եւ Ադրբեջանում քաղբանտարկյալների այնպիսի մեծ թիվ կա, որ դա խանգարում է Եվրոպայի խորհրդին անդամակցությանը։ Եւ անդամակցությունը պայմանական ձևով կատարվեց, պայմանով, որ երկու երկրները պետք է գնան եւ տնային աշխատանք կատարեն եւ քաղբանտարկյալների թիվը, եթե չզրոյացնեն, առնվազն մինիմալի հասցնեն։ Հետագայում կարող բազմաթիվ զեկույցներ կան, թե ինչ եղավ, ոնց եղավ, այնտեղ Հայաստանում այդ հարցով պրոգրեսը ավելի լավ գնահատվեց, Ադրբեջանում բնականաբար վատ, որովհետև այնտեղ պրոգրես առանձնապես չկար, բայց դա տեղի ունեցավ։ 2012 թվականին սա վերածվեց բանաձևի, այսինքն եթե մինչև այդ կային քննարկումներ, ուսումնասիրություններ եւ այլն, 2012 թվականին վերածվեց բանաձևի սա։ Եւ ինչու դա տեղի ունեցավ, որովհետեւ հետ մարտի 1-յան շրջանում, երբ բանտերը լցված էին քաղաքական բանտարկյալներով եւ այն ժամանակվա ընդդիմությունը, Հայ ազգային կոնգրեսը պարբերաբար գնում էր Եվրոպայի խորհուրդ, Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների գլխավոր հանձնակատարը պարբերաբար գալիս էր Հայաստան, բարձրաձայնում էր քաղբանտարկյալների առկայության մասին եւ այլն եւ այլն, որոշվեց այդուհանդերձ ինչ-որ մի ֆորմուլա մտածել, որ դեպքում կարող է մարդը համարվել քաղբանտարկյալ, իսկ որ դեպքում չի կարող, որովհետեւ պարզ է, որ ամեն անգամ, երբ անձը դատապարտվում է, ընդ որում պարոն Վարդևանյանը այն օրը, եթե ճիշտ եմ հիշում, նշեց, որ պարտադիր չի, որ մարդը լինի քաղաքական գործիչ, որ այս չափանիշների հետ կապված, ասենք, ուսումնասիրություն իրականացվի, հասկացվի ինքը կարող է իր քաղաքական որևէ դրսևորման համար ենթարկվել է հետապնդման։ Եւ այդպիսի դեպքեր ունեցել ենք։ Օրինակ, եթե մենք նայում ենք Գրիշա Վիրաբյանի գործը, հա, մարդու իրավունքների եվրոպական դատանում, որը իր բովանդակությամբ Հայաստանի Հանրապետության համար խայտառակություն է, Գրիշա Վիրաբյան ինքը քաղաքական գործիչ չի եղել, բայց ինքը մասնակցել է հանրահավաքի եւ այդ դրա պատճառով այնպիսի խոշտանգումների եւ հետապնդումների է ենթարկվել, որ արձանագրվել որ այդ մարդը քաղբանտարկյալ է։ Հիմա արդյոք մենք պատրաստ ենք այս բանաձևի միջով անցկացնել այն անձանց, որոնք որ քաղաքական գործունեությամբ են զբաղվում, այդ նախ պետք է հասկանանք պատճառահետևանքային կապը։ Մարդկանց նկատմամբ քրեական հետապնդումը սկսվել է քաղաքական գործունեությամբ զբաղվելու բերումով, թե հակառակը մարդիկ որոշել են մտնել քաղաքականություն եւ զբաղվել քաղաքական գործունեությամբ եւ այդ քաղաքական գործչի բան քաշել իրենց վրա շղարշ, որպեսզի հետո կարողանան ասել, որ գիտեք, այս քրեական գործը, որ սկսել էր նախանշվել մեր նկատմամբ, մենք սա քաղաքական հետապնդում է։ Ես Արձագանք։ Տիկին Ջուլհակյան, ես ձեզ ուղիղ հարց հնչեցրեցի, ես ձեզ չխնդրեցի պատմել ԵԽԽՎ 1900-րդ բանաձևի ընդունման պատմությունը, դա ինքներս էլ գիտենք, այնպես որ հարցին պատասխանեք ուղիղ։ Ձեր իշխանությունը պատրաստ է նշված չափանիշները կիրառել Հայաստանում կալանավորված քաղաքական գործունեություն իրականացնող անձանց եւ ընդդիմախոսների նկատմամբ, եթե ոչ, որ չափանիշն եք մերժում եւ ինչու։ Ձեր հարցին հատվածական պատասխանել եմ, ամբողջական չեմ հասցրել։ Ես ուղիղ պատասխաններից երբեք չեմ խուսափում, տիկին Ղահրամյանյան, կարծում եմ, որ հնարավորություն կունենաք դեռ համոզվելու դրանում։ Հատվածական պատասխանել եմ այն մասով, որ մի հատ վերջին մասը կրկնեք նորից։ Խնդրում։ Հա։ Եք խոսափողը։ Շնորհակալ եմ, տիկին Ջուլհակյան, նշված 5 չափանիշները։ Այո, մասամբ պատասխանել, հիշեցի, ներողություն եմ խնդրում, մասամբ պատասխանել այն առումով, որ ասացի, որ 5 չափանիշներից եւ որևէ մեկից չենք պատրաստվում հրաժարվել, մանավանդ որ մեր ձեռքը չի հրաժարվելը։ Սա ԵԽԽՎ բանաձև է, մենք Եվրոպայի խորհրդի անդամ պետություն ենք եւ փորձում ենք Եվրոպայի խորհրդի անդամին ներկայացվող պահանջներին բավարարել, այնքանով որքանով որ դա հնարավոր է այս պահին գործող ժողովրդավարական ինստիտուտների կարողությունների շրջանակներում։ Պատրաստ ենք, բայց ոչ միայն քաղաքական գործիչների։ Ես կառաջարկեմ ձեզ առհասարակ բոլոր անձանց, որոնք կալանավորված են, այս չափանիշով անցկացնել եւ հասկանանք, օրինակ, անձը, որ կալանավորված է եւ որևէ քաղաքական գործունեություն չի իրականացնում, իր մասին հանրային ոչ միայն լայն շերտերը չգիտեն, այլ գուցե մենակ իր ընտանիքը գիտի, իր նկատմամբ այս պահին կիրառվող խափանման միջոցը, իր նկատմամբ կիրառվող պատիժը որքանով է համաչափ մեր պատկերացումների շրջանակներում եւ որքանով է դա համադրելի, օրինակ, ձեր կողմից ասած պայմանական քաղաքական գործունեություն իրականացնող մարդու խափանման միջոցի եւ այլնի հետ։ Օրինակ, մենք կարող է այս ուսումնասիրության արդյունքում բացահայտենք, որ մի քաղաքացի, որը որևէ մեկին հայտնի չի իր քաղաքական գործունեության բերումով, ավելի խիստ պատիժ է կրում կամ ավելի ծանր խափանման, ավելի խիստ խափանման միջոցի տակ է հիմա, քան նույն քաղաքական գործունեություն իրականացնող անձը։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ կարող ենք։